Alo, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ Նիկոլան հանգստացնում Փաշինյան։ Այո։ Կներեք, ձեր համար լրիվ պատահական եմ հավաքել, նույնիսկ ձեռքիս տակ թող չկա։ Կարող եմ իմանալ որտեղ եք ապրում։ Շիրակի մարտ, քաղաք Մարալիկ։ Ա ոնց եք յոլա գնում։ Լավ է, նորմալ է ամեն ինչ։ Կներեք, քանի տարեկան եք։ 16 տարեկան եք, հա, ձեր երիտասարդության հայացքով ո՞նց է այս իրավիճակը։ Նորմալ, ուղղակի դասերն են մի քիչ ճիշտ լավ անցկացում են, բայց ավելի լավ կներ դպրոցում լինեին։ Իսկ ձեր ծնողները աշխատանք ունեն։ Հայրս արտագնա աշխատանքի է, մայրս հիմա այստեղ չի։ Չէ, Հայաստանում չի։ Բա որտեղ է։ Մոսկվայում։ Բա այնտեղ ինչ վիճակա, ո՞նց է գործերը, աշխատում է։ Դե գնացել են, հիմա չեն աշխատում, բայց այս երևի մի շաբաթից կսկսեն արդեն աշխատելը։ Բա ո՞նց է գյուղը գնում, ինչով է ապրում։ Դե պապիկս թոշակ աշխատում, հայրիկս աշխատավարձով է, նա ինքնում էլի, նորմալ է ամեն ինչ։ Իսկ ձեր պապիկը ինչքան թոշակ աշխատում։ Մամի ոպե հասնեմ էլի, պապիշկան թոշակ աշխատում։ Հա։ Եվ հարցում 41,000։ Հայրիկի աշխատավարձը նկատի ունեք, որ ընդեղից աշխատում ու ուղարկում, հա։ Այո։ Իսկ վերջին անգամ երբ ա ուղարկել փող։ Այս տարի չի ուղարկել ձեր։ Անցած տարվա վերած փողից դեռ կա։ Այո։ Բայց դե 40,000 դրամով քանի հոգի եք տանը։ Հայրիկս եթե այդտեղ է 4 հոգի ենք, եղբայրը Երևանում սովորում է, բայց նա այդտեղ է 5։ Լավ, բա հայրիկը Մոսկվայում է, այդ 4 հոգով 40,000 դրամով եք ապրում։ Դե հայրիկի ուղարկած փողն էլ հիմա կա, կարող ենք գոհատվել, բայց հայրիկի գումարը ուղարկում է շուշուտ, նորմալ ամեն ինչ։